ես որոշել էի, որ դառնամ կուսակրոն, վարդապետ, աբեղա, սեր հասկացողություն, աստվածային սերը, որ պետքա զոհաբերություն ունենաս։ Այս առօրյա տեսանք շփվեցինք, ասեցինք, չգիտեմ ինչ որ բաներ ներկայացրին, դա սեր չի, դա գայթակղություն է իրականում։ Սերը սկսում է, երբ որ ընտանիքը կազմվում է, հիմքը դրվում է, այդ պսակադրության խորհուրդը ավարտվում է, դրանից հետո երբ որ խնամք է մատուցում, այդ խնամիներ, որ ասում են, չէ՞, խնամի, խնամել բառն է, պետք է խնամես, եթե խնամքը սկսվեց այդ օրվանից տիրոջ և տնտեսվարի միջև, իմացեք ապրում է իսկականից սեր, արդեն աստվածային սեր։ Ձողոր մի տատի հորումից անձրև էր գալիս, մարդիկա դժգոմ են կամպար, մեկի տատի հորումն ասում էր, արի, արի, մերնիմ են գատին, արի, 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 մերնիմ են գատիս, մեկ էլ ասում է, տատին ես ինչ ասում, անձրև է գալիս, թրչվել են կամպար, մեկ էլ ինքն ասում է, արի, մերնիմ էդ գատին, կաթիլիկ մերնեմ, արի, դուր, հետո հիմա որ վեր եմ լուծում, հիմա փող են ծասում, ես իմ ռեսուրսներ են ծասում, որ ջուր, ջրան, բար, ես իմ ինչեր, ինչեր, ինչեր անեմ, բայց բնության բարիքն է, ինքը խնդրում է, որ Աստված տա, այս ծառ, այս բնությունը ջրվի ու ավելի հետաքրքիր պտուղ կամ, չգիտեմ, եկամուտ ստանան։ Ստեղծագործական կյանքում ինչպիսի շրջան է ձեզ մոտ։ Շատ վատ։ Հայ պերսոնայում այս անգամ Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանն է։